Մենք գտնվում ենք Տավուշի մարզում, Տավուշի մարզի Չինարի գյուղում և սա Չինարի գյուղի միջնակարգ դպրոցն է։ Այստեղ սովորում է 91 աշակերտ և այս դպրոցում մի քանի օր հետո վերջին անգամ կհնչի վերջին զանգը, որովհետև սեպտեմբերի 1-ից այս 90-ից ավել աշակերտներ պետք է գնան կողքի գյուղ ուսումը շարունակելու։ Չինարին համարվում է ճակերտավոր ամենասահմանամերձ գյուղը, որովհետև 3 կողմից ադրբեջանական տարածքներ են և անմիջապես սահմանի վրա է և Չինարին միշտ բոլոր պատերազմների ժամանակ եղել է որպես պոստ, եղել է սահմանապահ ուղեկալ, բնակչությունը առաջինն է միշտ պաշտպանել և ջոկատներ կազմել։ Այսպիսի վիճակում են նաև այլ գյուղեր, Տավուշում փակվում է 14 դպրոց, 14 գյուղի միակ դպրոցները փակվում են, որոնցից 8-ը սահմանապահ են, այսինքն 8 սահմանամերձ գյուղերի դպրոցներ փակվում են Տավուշի շրջանում և այդտեղ ապրում է մոտ 13,000 մարդ։ Գյուղական բնակչության 17%-ը, որոնց դպրոցները փակվում են, կազմում են այս 14 գյուղերը։ Ուզում եմ հարցնել այս փակողներին, ինչով եք մտածել, որ այս ձևի գյուղը սահմանամերձ և մնացած 8 գյուղերը պետք է ոչնչանան ձեր որոշումների արդյունքում։ Գյուղը ոչնչանում է, երբ որ արդեն դպրոցում աշակերտ չկա, դպրոցը փակվում է։ Նայեք ինչ շքեղ վերանորոգած նորմալ դպրոց է։ Հարցնում եմ, ինչի եք փակում այս դպրոցը։ Սահմանամերձ գյուղը ոչնչացնելու ծրագիր ունեք։ Ժողովուրդ, դե գնացեք ու քվեարկեք այս դպրոցը փակողներին։